תקנה איתי את פרוני. האיסור, בו כששמרוי, ירה ששתקם, איסקקם, אנצ'רי נרקאיוציאם. קומיטסי נרקאיוציאם. Շատ տարիներ առաջ, երբ դուք դեռ ծնված էլ չէիք, աշխարհի կենտրոնում հայերն ու թուրքերը ապրում էին համերաշխ կյանքով, կող կողքի։ Որտեղից գիտես այդ մեղեդին? Ես թրքուհի եմ, բայց իմ ամենամտերիմ ընկերուհին Սոնան հայուհի էր, հետո հայտնվեց Սողոմոնը։ Աստվածային ձայն ունի այս տղան։ Մեր երկիջ որ փուկնա։ Գնանք ինձ հետ տղաս։ Դուր ձեռքդ։ Սրիկա, խնդրեմ։ Գյալու հա։ Խնդրում եմ, խաղճակ։ Վարաներս գնա։ Չեմ կարող, նա մեզ կմատնի, կզեկուցի, որ տանը հայենք թաքցնում, բոլորիս կսպանեմ։ Գրում եմ վախը սրտումս։ Ամբողջ կայսության տարածքում ակահայկական ապստամբություններ են, որոնք հասել են նաև Քութին։